Որտեղ կա տաղանդավոր մարդ, այնտեղ միշտ հետաքրքիր է։ Ես ընդհանրապես ճշմարտություն չգիտեմ, բացի Աստծոց եւ արևից։ Երբեմն պարանից կախված մարդը ավելի լավ է խոսում, քան այն մարդը, որը հարմար աթոռին նստած է, բայց ասելիք չունի։ Դուք պարտավոր եք հավատալ այն ամենին, ինչ ասում եք։ Ես պարտավոր չեմ։ Երբ որ գիտես ինչ ես ուզում, գտնում ես դրան հասնելու ձևերը։ Մենք չգիտենք ինչ ենք ուզում։ Ցավոք սրտի չէ։ Հատերական ինստիտուտում էիք, քննություններ են գնում։ Ոնց է մեր նոր սերունդը, այսինքն ես էլ եմ այդ սերունդի մեջ, հանկարծ չառանձնացնեմ, ինձ մենք, ինչ տպավորություն ունեք, հետաքրքիր է իրենց հետ շփվելը։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար, բարեբախտաբար ոչ կինոն, ոչ էլ թատրոնը իմ սպասումների կարիքը չունեն, նրանք ես ուզեմ թե չուզեմ, զարգանալու են ու անդադար զարգանալու են։ Եվ ուրախալին այն է, որ ամեն ինչ վերջացած չէ, մեծ առումով, այն իմաստով, որ տաղանդավոր երեխաներ միշտ կան ու խորապես համոզված եմ, միշտ լինելու են։ Որտեղ կա տաղանդավոր մարդ, այնտեղ միշտ հետաքրքիր է։ Դուք կրթությամբ ռեժիսոր եք։ Այո։ Հետո Հայաստանի շատ ու շատ թատրոններում շատ հետաքրքիր շրջագայություն եք ունեցել։ Ավելի ուշ ձեզ սիրեց կինոն, կամ գուցե դուք կինոն սիրեցիք ավելի ուշ, չգիտեմ ինչպես եղել, որ ավելի ուշ շրջանում սկսեցինք ձեզ տեսնել կինոյում։ Սա փնտրտուքի ճանապարհ է, թե զարգացման։ Չէ, անկեղծ ասած, այնպես չի, որ կինոն չեմ սիրել, պիտի անկեղծորեն խոստովանեմ, կինոն ինձ մի քիչ ուշ սիրեց, բայց այնպես չի էլ, որ ինձ երբեք առաջարկներ չեն եղել երիտասարդ տարիքում, բայց ես համվախենում էի կինոյից, համել հրաժարվում էի, որովհետև առանձնապես մի լուրջ բանի չէին կանչում, իսկ կինոյում ակնհայտ երևում է, էլի դա, եթե դու այնտեղ լուրջ անելիք չունես, այնտեղ ինձ հետաքրքիր չէ, ներկայացումներ էլ կան, որտեղ ես եթե լուրջ անելիք չունեմ, դա ինձ հետաքրքիր չէ, այսպես փոքրիկ-մոքրիկ դերեր, բաներ եւ այլն։ Ոչ թե որ քիտս ծծել էի միանգամից ուզում էի գլխավոր հերոս խաղալ, ոչ, իմ կյանքը այդպես չի դասավորվել, իմ կոլեգաների չատերը հենց երիտասարդ տարիքից միանգամից մտել են կինո ու լուրջ-լուրջ դերերով, բան, դա էլ նորմալ է։ Հիմա իմ դեպքում այդպես է եղել, այնպես չի որ, բայց անկեղծ եմ ասում, որքան էլ կինոն ինձ շատ հետաքրքրում է, ինձ շատ դուր է գալիս կինոյում լինելը, կինոյի պրոցեսի մեջ լինելը, մեկը ես գերագույն հաճույքը, այնտեղ էլ է հաճելի, շատ հաճելի է, բայց գերագույն հաճույքը ստանում եմ խաղի պահին, որովհետև գլխավոր դերակատարը միշտ կողքիս է, կինոյում չկա այդ գլխավոր դերակատարը, որը միշտ կողքիս է, գլխավոր դերակատարը դահլիճում նստած հանդիսատեսն է, այդ թատրոնում էլ դրա համար ինձ ավելի հետաքրքիր է, որտեղ նա միշտ ներկա է և ես նրա հետ եմ խաղում վերջին հաշվում։ Թատրոնում ձեր ամենասիրելի դերը որն է, ունեք կոնկրետ որևէ դեր, որը առանձնացնում եք հոգեհարազատության առումով կամ ամենաստացվածն է գուցե։ Ես կարող էի հիմա օրինակ բերել, երիտասարդ տարիքում գերագույն հաճույքով Ադոլֆ Հիտլեր եմ խաղացել, դա Բերտոլտ Բրեխտի պիեսն էր, Արտուրովի կարիերան։ Հիմա դա նշանակում է, որ ինքը ինձ հոգեհարազատ է, ես գերագույն հաճույքով է խաղում ու շատ եմ սիրում այդ դերակատարումը։ Բայց դուք ստեղծել եք այն կերպարը, որին հանդիսատեսը չի ընդունի, կհրաժարվի իրենից ու իր նմաններից այսօր ձեզ ստացվել է։ Խաղի պահին այդ մասին չես մտածում ու չի կարելի դրա մասին մտածել, այ կանգնես հանդիսատեսի առաջ ու ասես, ժողովուրդ, ես հիմա ստոր մարդու եմ խաղում, հանկարծ նրա նման չլինեք, ես եկել եմ ձեզ դասյարակելու։ Չհետահայաց։ Չկա, դա հետևանքն է, որը երկրորդ պլանում է, որը արդյունքում է դառնում առաջին պլան։ Ես երբեք բեմ չեմ բարձրացել ինչ-որ մեկին ինչ-որ մի բան սովորեցնելու համար, ոչ,
թող ինձ ներեն իմ կոլեգաները, եթե շատերը մտածում են այդպես, դա էլ գուցե ձև է, ես չեմ բնդում, որ ճիշտը դա է, ես ընդհանրապես ճշմարտություն չգիտեմ բացի Աստծոց և արևից, ես խորապես համոզված եմ, որ ես խաղում եմ իմ, և դա այդպես է, մինչև այսօր, ես խաղում եմ իմ հաճույքի համար, ես դրանից երջանկանում եմ, ինչպես երեխաները տունտունիկ են խաղում մեծագույն հավատով, հավի լրջությամբ, այ ես անդադար ձգտում եմ այդ տունտունիկը խաղալ, եթե դերասան եմ, և այդ տունտունիկի որակը ստանալ, եթե բեմադրիչ եմ։ Այդ դեպքում թատրոնը ծնվել է շատ ավելի շուտ, քան հունական թատրոնը, քան են ամենաառաջին դրսևորումները, որոնք մենք համարում ենք թատրոն, որովհետև քարե դարում փաստորեն, որս անելուց վերադարձող մարդը արդեն թատրոնի մեջ էր։ Այո, թատրոնը ստեղծվել է Քարանձավում, հենց Քարանձավում, երեկոյան, ընթրիքի շուրջ, որսից վերադարձել են, կերել են, քնել են, հաջորդ օրն էլ վերադարձել են, կշտացել են, քնել են, ու հանկարծ մի օր մեկի մտքով անցել է ցույց տալ իր ընկեր ինչպես էր որսանում, և դա շատերին դուր է եկել, նույնիսկ առաջնորդին է դուր եկել, հաջորդ օրը խնդրել է մի հատ էլ ցույց կտաս ինչպես էր խաղում, սա ցույց է տվել, և ինքը սկսել է վայելել այդ վիճակը։ Հետո մեկի մոտ նախանձ է առաջացել, բոլորը նրանով են զբաղված, հատկապես երևի կանայք, ոտը բոլորը նրանով են զբաղված, խանդել է, և ասնի, ես էլ կարող եմ ցույց տալ, ցույց տուր, ցույց է տվել, ստացվել է, առաջնորդն ասել է, դուք վաղավորցի չգաք, ամբողջ օրը մտածեք երեկոյան ինչպես եք մեզ զվարճացնելու, սկսվել է պրոֆեսիոնալ թատրոնը։ Ընդ որում մի դեպքում դա կոմեդիա էր, կապչուն, ես դեպքում դրամա էր, նայած թե ինչի մասին։ Կապչուն, կարձանում չեն էլ մտածում դրամասին, հետ հետո դարձավ կամ կոմեդիա կամ դրամա։ Այդ ժանրերն արդեն կային, փաստացի։ Այո, փաստացի կա վերջին հաշվով, փաստացի կա, և այդպես շարունակվել է թատրոնը։ Հենրիկ Մալյանն ասում է, որ ինքը թատրոնն ավելի շատ է սիրում, քան կինոն, որովհետև կինոյի մեջ երկաթեղենը շատ է, հենց իր ձևակերպմամբ ասում է, կինոյում երկաթեղեն շատ կա, ես թատրոնն եմ սիրում, երիտասարդները, ոնց հասկանում եմ, երկաթեղենն ավելի շատ են սիրում, սա խնդիր է, թե… Չէ, դա խնդիր չէ, դա երիտասարդ հենց նրա համար է, որ այդ տեսակ բան էր սիրի, Բենդերեցկի կոմպոզիտոր կար մեր ծագումով, նաև մեր հայրենակիցներ, և ինքը ամբողջ երիտասարդական շրջանով ոգևորված էր և ստեղծում էր էլեկտրոնային երաժշտություն, մերժում էր ավանդական երաժշտությունը, սիմֆոնիկ օրկեստրները, բաները, և ստեղծում էր այսպես ասած էլեկտրոնային երաժշտություն, և բավական հաջող գործեր էր ստեղծում, բայց կամաց եկավ հասավ այն մտքին, որ ինքը հասկացավ, որ ինքը ուրիշ բան էր փնտրում, ձևն էր պարզապես այդպիսին, և ինքը իր կյանքի ընթացքում երկրորդ էտապում Լեհաստանում բացեց երևի 20-ից ավելի սիմֆոնիկ ավանդական նվագախումբ։ Այսինքն քիչ-քիչ ենք գալու դեպի թատրոն, սկզբում կինոյով գուցե ինչ-որ կրթություն ստանանք, և հետո… Նայ, տարբեր, նախ որպես ես բաները հասկանանք, եկեք նախ պարզենք ինչ է թատրոնը, ինչ է կինոն, շատ կոպիտ կարճ, երկար դասախոսության չվերացվի, եթե այսպես խորհրդանշական ձևով ձևակերպեմ, թատրոնը հազարավոր տարիների փորձ ունեցող պատանի է, կինոն շատ կարճ փորձառությամբ նույնպես պատանի է, երկուսն էլ պատանի են, պարզապես կինոն, ի տարբերություն թատրոնի, առաջացավ բնականորեն տեխնոլոգիաների զարգացման հետ, և ինքը, այսպես ասած, թռիչքաձև է զարգանում, դեպ թատրոնը հենց նարնով է հետաքրքիր, որ ինքը այդ պահի արվեստ է, այդ պահի, այդ օրվա, այսօր ես խաղացի ներկայացումը, վարակույրը փակվեց, այլևս դերասան Դավիթ Հակոբյանը չկա, և Աստված գիտի վարակույրը նորից կբացվի թե չէ, վաղվա դերասան Դավիթ Հակոբյանը բոլորովին ուրիշ է արդեն,
նորից ուրիշ է։ Եվ ես չեմ կարող հենվել, ոտև սա մաթեմատիկա չէ, որ ես հենվեմ եղած գյուտի վրա և փորփրեմ նոր գյուտ անեմ։ Ես ամեն ինչ զրոյից եմ սկսում, իմ ժամանակի շնչով, արվեստում, հատկապես թատրոնում, մանուանտ թատրոնում, մեկ թեմա կա, մեկ թեմա, որի շուրջ կարելի է ներկայացում, խաղալ կամ չխաղալ, որի շուրջ, որի մասին կարելի է կինո նկարել կամ չնկարել, մնացած բոլոր թեմաները այսպես նրանցից ածանցյալ վիճակներ են։ Աշխարհում վերջին հաշվով մեկ թեմա է, որն է այդ թեման, սերը։ Հիմա կասես, բա պատերազմը, պատերազմը սիրո բացակայության հետևանք է, դա առանձին թեմա չէ։ Ատելությունը սիրո բացակայությունն է, չարիքը սիրո բացակայությունն է, արվեստը կամ սիրո մասին է, կամ սիրո բացակայության արդյունքում սիրո մասին է, ուրիշ ոչ մի բան, պարզապես ձևն է տարբեր այսօրվա, ձևը աշխարհում ամենակարևոր բանն է, այս բաժակը ձև ունի, չէ, մի ուրիշ բաժակ է, այսպես է, այսպես է, Այս կուցե բովանդակությունն ավելի կարևոր է, քան ձևը, մենք շատ չենք շեշտադրում ձևը ու բովանդակությունը դրանից չի տուժում, ընկնելով երկրորդ եթե ոչ… Ես ուզեմ, թե չուզեմ, բաժակի բովանդակությունը չեմ կարող փոխել, որովհետև բաժակի իմաստը ինչ-որ բան խմելն է։ Չեն լինում դեպքեր, երբ ձևը ակնհայտորեն խանգարում է բովանդակությանը։ Օրինակ, մեկ-մեկ կանչում են ինձ հարցազրույցների, հիմա շատ մոդայիկ է դարձել, հավի պես թարում են բարի աթոռների վրա, այսպես, ու ուզում են խոսել, այդ աթոռի ձևը ինձ խանգարում է խոսել, որտեղ հենարանս չկա, ես պետք է հենվեմ, որ խոսեմ, որտեղ խոսքը պարզապես ձայն չէ, խոսքը հենքից է գալիս, հիմքից է գալիս, խոսքը գալիս է այն ընտեղից, ոտքի սեղմումից է գալիս խոսքը, ես չեմ կարող ոտի մեջ խոսել, կախվեք պարանից ու հանգիստ խոսեք, չի ստացվի, դե չկա, հենարանը չկա, արդեն այդ ձևը այլանդակ ձև է, եթե խոսելիքը կա, և բովանդակային խոսելիք կա, երբեմն պարանից կախված մարդը ավելի լավ է խոսում, քան այն մարդը, որը հարմար աթոռին նստած է, բայց ասելիք չունի։ Որն է կահանայի և դերասանի տարբերությունը։ Վերջինաշում մենք երկուսս էլ նույն բան ենք անում, մենք խոսք ենք փոխանցում, բան ենք փոխանցում մեզ լսողներին, դուք ձեր հոտին, մենք մեր հանդիսատեսին, բան, խոսք, խոսք ու բան ենք փոխանցում։ Բայց եթե ես և դուք չենք տիրապետում խոսքը փոխանցելու ձևին, մեր խոսքը ոչ-ոք չի լսելու, ուր գորավի ձեան։ Եթե ոչ-ոք չի լսելու և եթե չի լսել, չի ինկալել, ոչինչ չկա, իձեան չկա, իձեան չկա, ոտև այդ իձեան պետք է մտնի, հետևանք թողնի էստեղ, բայց եթե ես չեմ տիրապետում դա փոխանցելու ձևին, հետի ձյան տեղ չհասավ, մարդը վեր կենակ գնա, նույնը ձեր հավատացյալները, եթե կահանան չի տիրապետում խոսքի փոխանցման ձևին, նրան լսող չկա, ձևին չեմ տիրապետում, և մի կարևոր տարբերություն էլ մենք ունենք, մենք հավատում ենք, դուք պարտավոր եք հավատալ այն ամենին, ինչ ասում եք, ես պարտավոր չեմ, բայց ես հավատի պատրանք ստեղծել պարտավոր եմ, որ ինձ հավատան, որ տեսնեն, որ ես սրիկայի եմ խաղում, բայց ես հեչ պարտավոր չեմ հավատամ ես սրիկայի ասասներին, ոչ։ Սովետական տարիներին… Ոչ միայն Սովետական միությունը, ընդհանրապես աշխարհում, երևի թե դրանից առաջ նաև այդ ձևի միջոցով, թատրոնի միջոցով, արվեստի միջոցով, եթե ընդհանրացնենք, կարողանում էին, ստացվում էր շատ կարևոր գաղափարներ, չեմ ասում լավ թե վատ, բայց իրենց համար կարևոր գաղափարներ տեղ հասցնել, և շատ հմտորեն թատրոնը և կինոն դառնում էր ինչ-որ դեպքում, պրոպագանդայի, ինչ-որ դեպքում, քարոզի, շատ կարևոր գործիք, մենք այսօր կարողանում ենք թատրոնի և կինոյի միջոցով ասելիք
փոխանցել։ Դա լուրջ ներկայություն ունի մարդկանց մտքերում, եւ եթե չունի, ինչ պետք է անել, որպեսզի կարևոր գաղափարներն այնուամենայնիվ շարունակեն այդ ձևի միջոցով հասնել ժողովրդին։ Շատ հետաքրքիր հարց է, շնորհակալ եմ հարցի համար, ու կարևոր հարց է։ Պատահական չէ, որ Լենինը ասում էր, արվեստներից մեզ համար ամենակարևորը կինոն է։ Ինչու՞, որտեղ կինոն լայն հանրություն ընդգրկող երևույթ էր։ Թատրոնի 200 հոգի, 300 հոգի, 500 հոգի, կինոն միանգամից շատ հեշտությամբ, շատ արագ մի ժապավենը կարող էին օրվա մեջ 10 անգամ պտտել և հազարավոր, տասնյակ հազարավոր հանդիսատես հավաքել և անել դա վարպետորեն մշակված ձևով, տաղանդավոր մարդկանց միջոցով և դա դառնում էր ընդօրինակելի այդ կինոյի միջոցով, օրինակ Սովետ Միությունը, բոլշևիկյան իշխանությունը հասավ այն բանին, որ 60-ական թվերին արդեն արևելյան Հայաստանում, այսինքն սովետական Հայաստանում ապրող հանրության մեծամասնությունը գաղափար չուներ, ինչ ասել է Սարդարապատի ճակատամարտ, Հայաստանի առաջին հանրապետություն, գենոցիդ, հողերի վերադարձ, չգիտեին մարդիկ դրա մասին։ Գարեգին Նժդեի անունը չգիտեին մեր հանրությունում, դա այդ հզոր պրոպագանդայի հետևանքներ, այդ հզոր պրոպագանդայի հետևանքներ, բայց հիմա, ասում ես, հիմա կա, այդ արվում է թե չէ, ինչու կար, բոլոր այդ լուրջ պետությունները պարզապես գիտեն ինչ են ուզում, իսկ երբ որ գիտես ինչ ես ուզում, գտնում ես դրան հասնելու ձևերը։ Մենք չգիտենք ինչ ենք ուզում։ Ցավոք սրտի չէ։ Հիմա դուք իբրև մտավորական, իբրև դերասան, իբրև մարդ, որը ուսումնասիրում է այս թեման, դուք ձեզ համար փորձել եք հստակ ձևակերպել, թե ինչ պիտի մենք ուզենք։ Okay, մենք չգիտենք ինչ ենք ուզում, մենք ինչ պիտի ուզենք, որ լավ լինի։ Անհատների ձևով գիտենք ինչ ենք ուզում։ Օրինակ ես գիտեմ, շատ լուրջ գիտակից մարդիկ, լուրջ մտածող մարդիկ, դուք ինչ եք ուզում, երիտասարդ մարդիկ, ես ուզում եմ, որ մենք վերջնականապես ճշտենք մեր գերխնդիրը։ Այս պահին մենք ունենք գոյաբանական գերխնդիր, ոչ մի ժողովուրդ, ոչ մեկի բարեկամը, չէ, ոչ մի ժողովուրդ մեկ ուրիշ ժողովրդի չի սիրում, չկա այդ տեսակման, եթե նա գիտակից ժողովուրդ է, նա միշտ իր շահը պետք է պաշտպանի, միշտ իր շահը, իր գերխնդիրը, և հենց հասկացավ այդ գերխնդիրը կայացնելու ձևը, նա կգտնի ձև իր շրջապատի երկրների ժողովուրդների հետ խաղաղ ապրելու։ Բայց մենք այսօր չենք գտել դեռ այդ ձևը։ Սամանները գծվում են սվիններով, ոչ թե գրիչով։ Չի եղել, չի լինելու ու չկա այդ բանը հիմա։ Մենք թույլ ենք, մենք պիտի ուժեղանանք, որպեսզի կարողանանք խաղաղ ապրել, ոչ թե խաղաղություն խնդրենք, որ ապրենք, ոչ, ոչ ոք մեզ խաղաղություն չի տալու։ Լավ, արի մի քիչ կարճ, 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 կարճ ետ գնանք պատմությունով, շատ հեռու չգնանք, որպեսզի ոչ մեկի հիշողությունը չխաթարվի։ Վերջին 150 տարին գնանք հետ, ցույց տվեք ինձ մի սերունդ, որը գոնե 30 տարի խաղաղ ապրել է, ես չեմ ապրել, իմ տղան արդեն չի ապրում, թոռս էլ չի ապրում, իմ հայրն էլ չի ապրել, իմ պապը չի ապրել, պապիս հայրը չի ապրել, պապիս հոր հայրն էլ չի ապրել, շատ հեռու չգնամ, միշտ եղել է, պատերազմներ անխուսափելի են, որտեղ բնությունն այդպիսին է, բնության մեջ պատերազմը չէ, ամեն վարկյան, պարզապես կենտրոնական աշխարհը
ինքնաբավ է։ Նա երբեք հաճույքի համար որս չի անում։ Առյուտը եղնիկը կերավ, կշտացավ, եղնիկն էլ գիտի դա։ Պարկում է հանգստանալու, ջույն էլ խմել։ Եղնիկ արդեն գալիս է նրա կտիտակ, խոտ է ուտում։ Թե հիմա մեզ գայլերն է շրջապատում, այսինքն այս դեպքում։ Թե մենք ինքնաբավ չենք, իսկ եթե անհատով վերցնենք հասկանալի է, չէ՞ թվում, այդ անհատների չի կազմված մեր ժողովուրդը, մեր հարևան ժողովուրդը։ Եվ ինչու չի կարողանում կայանալ, որովհետև մի ժողովուրդ քաղաքակրթական ուրիշ աստիճանի է հասնում, մեկ ուրիշ ժողովուրդ դեր եսին որտեղ է քաղաքակրթական մի ուրիշ աստիճանի է։ Իսկ արվեստը չի վերջին հաշվով որոշելու այդ ցեղը, այդ ազգը գայլերով շրջապատված խոտ ուտող եղնիկի դերն է որ թե գրելու, թե հավասարահավասարին կրվող գիշատիչի։ Արվեստը ոչ թե դեղատոմս առաջարկող է, արվեստը հիվանդություն հայտնաբերող է։ Շեքսպիրը շատ խելացի մարդ էր, որպեսզի կարողանար իշխան Համլետին բացատրեր, թե ինչու է մարդը սրիկա, բայց իշխան Համլետը այդպես էլ չհասկացավ, ինչու է մարդը սրիկա, ու ինքը սրիկայություն արեց, ինքը հանգեց դրան։ Պատահական չի, որ վերջում ինքը զոհվեց, դեպ ինքը մեղք գործեց։ Հիմա կասեք, բա Օֆելիան, Օֆելիան էլ է մեղք գործել։ Կորդելիան Արքալիրի աղջիկը մեղք է գործել։ Արքալիրը մեղք է գործել, դրա համար պատժվել են։ Շեքսպիրի պիեսները շատ հետաքրքիր կատալիզատոր են։ Ինքը չափազանց քրիստոնյա գրող է, չափազանց քրիստոնյա գրող է։ Ով մեղքի բաժին ունի, պիեսի վերջում զոհվում են, ողջ են մնում իրենց անունը չարատավորածները։ Արքալիրը մեղք է գործել, որովհետև ինքը հավատացել էր, որ ինքը Աստված է, և հասել էր մարազմի, ով ինձ ասի սիրում եմ, նրան մեծ բաժին կտամ։ Հիմա կասեք, Կորդելիան էլ անկեղծ մարդ էր, ինչու պատժվեց, չէ, Կորդելիան էլ մի ուրիշ ծայրահեղության մեջ էր, հայրը ասում է, ասա ինձ սիրում ես ամբողջությամբ, որ ես քեզ բաժին տամ, ասում է, ես ախր կեղծ մարդ չեմ, չեմ կարող ինձ կեղծել, ես ազնորեն քեզ ասում եմ, այո, քեզ սիրում եմ որպես հայր, բայց սիրուս մի մասն էլ տալու եմ նրան, ում հետ կյանքս եմ կապելու։ Արքալիր կա, ոնց թե դու ինձանից ավելի ինչ-որ մեկին տիսիրես, նա մարազմի մեջ արդեն։ Բա աղջիկ ճան, դու բարձրագույն կրթություն ստացած աղջիկ ես, չես տեսնում, որ հերդ ծնդվել է, չիներդ կնկնի, ասա սիրում եմ, թող երկիրը չկանտվի։ Այսօր մեր արվեստում կան այնպիսի գործեր, որ դուք համարում եք դրանցով հնարավոր է գոնե հստակ տեսնել հիվանդությունը, և դուք միանշանակ վստահեք, որ այսօր հնարավոր չէ ստեղծել ու բեմ հանել այնպիսի գործեր, որոնցով եթե չբուժենք, ապա գոնե ուղի ցույց կտանք, կամ… Ուրեմն, հենց աշխարհը, մարդկությունը հենց հանգում է էքսեսների, ամենայն դեպս թատրոնի պատմությունը դա ցույց է տվել արդեն։ Հենց մարդկությունը հանգում է մեծ ցնցումների, պատերազմների, կոտորածների և այլն, վերադառնում է դասական արժեքներին, որտեղ նրանք դարերով փորձարկված, ապացուցած ձևեր են, նյութեր են, որտեղ Շեքսպիրի ժամանակ էնպես չի, որ մենակ Շեքսպիրն էր գրում, լիք, բայց որ մեկ կա, մի քանի անուն է մնացել, Գյոթեն, լիքը պիեսներ էր գրում, բայց իր թատրոնում բեմադրում էր ընդամենը օրվա ճաշ, իրեն հարցնում է իր կենսագիրը, դուք ինչու ձեր թատրոնն է, ինչու ձեր թատրոնում պիեսներ չեք բեմադրում, ասմովհետև ես ստիպված եմ փող աշխատել հիմա, որ կարողանամ թատրոնը սպահել,
Իմ պիեսները ոչ մեկին առանձնապես հետաքրքիր չի, 20-30 հոգի գան թե չգան, բայց իմ պիեսները մնալու են պատմությանը, իսկ այն ինչ որ հիմա խաղում ենք ոչ ոք չի հիշելու, դավորվա ճաշ ընդամենը։ Դա չի թե մոտիվացնում հիմնիկվա արարողներին, մեկ է դասականները խաղալու են, մենք էլ ինչ ստեղծենք, միևնույն է, բոլոր դարաշրջաններում ժամանակակիցները պետք է գրեն, որ նրանցից մեծերը դառնան դասական հետո, նրանցից մեծերը, այս Սովետմիության ժամանակ մի քիչ դրամատուրգներ կային, որ շատ տարածված ու թվում է թե լուրջ բարձր որակի դրամատուրգիա էր դա, բայց նրանք ողողված էին նեղ ժամանակակից, այսպես ասած, էտորվա վիճակի փառաբանությամբ, էտորվա աստվածների պաշտամունքով, և նրանք չկան այլևս, նրանք չկան, բայց նրանք տաղանդավոր մարդիկ էին անում, չկարծես թե Զանգեզուր ֆիլմը տաղանդավոր մարդ է նկարել, բայց իմ կարծիքով թողների մեծ վարպետը Համո Բեկնազարյանը, որը իմ կարծիքով համաշխարհային մեծության վարպետ է, էր և է, հիմա էր նա, նրա ֆիլմերը ուսումնասիրում են աշխարհի լուրջ կինոակադեմիաներում, նա սրիկա ֆիլմեր, բայց տաղանդավոր արված, սրիկա ֆիլմեր, բայց տաղանդավոր արված։ Եթե մեկը այսօր հնարավորություն ունենար իր ամբողջ կյանքում միայն 3 ֆիլմ նայելու, այդ 3-ը ու վերջ, ինչ խորհուրդ կտայիք։ Հիմա եթե խորհուրդս վերաբերվում է համաշխարհային հանրությանը, ես կընկնեմ սարուձոր կկորեմ, բայց ես նախ և առաջ իմ հանրության համար գործող մարդ եմ, իմ հանրությանը խոսք ասող մարդ եմ, իմ ժողովրդին խոսք ասող մարդ եմ, ես այդտեղ մի քիչ խճողվում եմ ու դժվարանում եմ, այսպես ասած, գոնե 3 շատ կան այդ տեսակ ֆիլմեր, մի քիչ շատ նեղացրել եք բանը, եթե ասեր ինչ գիրք կարդա պատկերացնում ես մարդը, եթե ունի հնարավորություն, շատ դժվար է, բայց հիմա մեր հանրությանը, եթե վերաբերվի, այս շուտով նոր կուրս եմ ավակում և երկար մտացել եմ, ինչ ֆիլմեր եմ ասելու, որ դիտեն, բացի պրոֆեսիոնալ հանձնարարություններից, այն գաղափարախոսական, որ ֆիլմերն են, որոնք մերոնք պետք է դիտեն։ Բարեբախտաբար կարող եմ մի քանի ֆիլմ ասել, որոնք մեր երիտասարդները հատկապես կուզեմ, որ անպայման նայեն։ Դրանցից մեկը, որ երկար մտորելու առիթ է տալու իրենց, երկար, դա Ֆրունզե Դովլաթյանի նկարահանած Սարոյան եղբայրներ ֆիլմն է, մեկը նույն Ֆրունզե Դովլաթյանի նկարահանած Հանրապետության նախագահը ֆիլմն է, մյուսը Հերիկ Մալյանի նկարած նահապետն է, Եռանկյունին, մենք ենք մեր սարերը, որը նաև կապվում է մեկ ուրիշ մեծության հետ, Հրանտ Մաթեոսյան, և մի ֆիլմ էլ կա, որ իմ երիտասարդները կուզեմ անպայման նայեն, դա նորից Հրանտ Մաթեոսյանի գործի հիմա որա նկարված, այն գաղափարախոսական և տաղանդավոր նկարված ֆիլմը և տաղանդավոր դերակատարումով Բագրատ Հովհաննիսյանն է նկարել, ոչ ավել ոչ պակաս Տարկովսկու աշակերտը, դա Տերն է, այո, սրանք է, որ շնորհակալ եմ շատ շատ զրույցի համար, ուրախ եմ, եթե հետաքրքիր ս